Քոչարյանն ինչ է ասում։ Ասում է Պողոս Պողոսյանի սպանությունը եղավ, դե ես դրանից տեղյակ չեմ եղել, նախագահականում եմ եղել, չգիտեմ, այնտեղ տվել մարդ են սպանել, մարտի 1-ը, դե ես դրանից տեղյակ չեմ, ես դրա հետ ինչ կապ ունեմ, ու այդ բոլոր սպանությունները տեղի են ունեցել իրեն հենց Քոչարյանի կառավարման տարիներին։ Այսինքն լինելով Հայաստանի Հանրապետությունում նախագահ, Քոչարյանը տեղյակ չի եղել, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ է կատարվում։ Երևանի կենտրոնում 10 հոգի մարդ են տվել սպանել, Ռոբերտ Քոչարյանը տեղյակ չի եղել։ Կներեք, կարող է Քոչարյանը այս երկրում ոչ թե նախագահ, այլ մեխի գլուխ է աշխատել կամ տանձի պոչ է աշխատել։ Այս անմեղ Սունակի պահվածքը, որ փորձում է Քոչարյանը դրսևորել իր վրայից այդ մեղքի բանը, զգացումը ցրելու համար, կներեք, չի աշխատելու, չի լինելու։ Հոկտեմբերի 27, մարտի 1, Պողոս Պողոսյանի սպանություն, Քոչարյանը ոչ մի բանից տեղյակ չի։ Կամ քնած էր, կամ կոֆե էր խմում, կամ հյուրեր էր դիմավորում, ինքը այս երկրից ընդհանրապես տեղյակ չի եղել։ Իսկ ինչից է տեղյակ եղել։ Կարող է կոռուպցիոն սխեմաներից է տեղյակ եղել։ Փաստորեն ստացվում է Քոչարյանի մոտ միակ բանը, որ լավ է ստացվել, դա հարստանալն է։ Առանց որևիցե բանի գալ այս երկիր, վերջում դառնալ առնվազն դոլարային միլիոնատեր, մուլտիմիլիոնատեր։ Ստացվում է, որ Քոչարյանի մոտ միակ բանը, որ լավ է ստացվել, դա հարստանալն է։